Բարի վերադարձ առաջին ծրագիր, շարունակում ենք մեր եթերը եւ շարունակելու ենք մեր հյուրերի հետ, քանի որ դեկտեմբերի 24-ին Նարեկացի նվագախմբի YouTube-յան էջում տեղի է ունեցել մեծ պրեմիերա։ Այս թեմայով եւ ոչ միայն կզրուցենք արդեն մեր հյուրերի հետ։ Մեր տաղավարում են Նարեկացի նվագախմբի գեղարվեստական ղեկավար Արտեմ Խաչատուրը, բարի լույս, եւ նվագախմբի երաժիշտ քանոնահարուհի Անի Նազարյանը, բարի առավոտ։ Բարի առավոտ։ Ինչպես sense ամփոփեցիք փագեցիք տարին եւ դիմավորեցիք 22-ը։ Բուրըն ստեղծագործական աշխատանքներով եւ այդպես էլ թիմավորում ենք։ Մեծ համերգ ունենք դիմացը հունվարի 29-ին Արտեմ Խաչատուրյան մեծ համերգասրահում հայոց բանակ ծրագրի հետ համատեղ բարեգործական համերգ է լինելու, որի ամբողջ հասույթը մեր բանակին է ուղղվելու։ Այդպես էլ սկսում ենք, այսինքն փորձերը արդեն սկսելու է նվագախումբը եւ պատրաստ ենք առաջիկա համերգին։ Շատ լավ, դե հուսով ենք այդ առիթով ավելի մանրամասն կրկին ձեզ կհյուրընկալենք, ավելի մանրամասն կխոսենք։ Հիմա կրկին sense հետ գնանք 2021 դեկտեմբերի 24։ Այո։ Սկսենք sense այսպես ասած զերոյից, ինչպես նախաձեռնությունը ումն էր, ինչպես եւ այլն։ Նախաձեռնությունը իմն է եւ իմաստը նրանում է կայանում, որ մենք մեր երկիրը նավթ չունի, գիտեք։ Մենք չենք կարող ՅՈՒՆԵՍԿՕ-ին կաշառել, որ հայտարարեն այս նվագարանը, ազգային նվագարանը մերն է, դա մերն է, մեր հարևան քոչվոր ցեղերը դա անում են իրենց նավթի շնորհիվ եւ ես որոշեցի օգտվելով համաշխարհային հռչակավոր դասականի ստեղծագործությունից օգտվելով ազգային նվագարաններով կատարել այնպիսի ստեղծագործություն, որը հաստատ իրենք չեն կարողանա նվագել, կբացատրեմ, եթե հետաքրքիր է ինչու չեն կարողանա նվագել։ Եվ մենք դա նվագեցինք, տեսանկարահանում արեցինք այնպիսի վայրում, որ ամբողջ աշխարհը տեսնի, որ մենք հին ազգ ենք, եւ այս նվագարանները հայկական են եւ մերն են, եւ ոչ ոք զորով չի կարող դրանք մեր ձեռքից խլել։ Իդեպ Զվարթնոց պատմաճարտարապետական այդ հրաշալի կոթողի մոտ 7-րդ դարի դարաթույլատվության համար շնորհակալություն եմ ուզում հայտնել այն ժամանակ Արադ Հարվերդյանին, որը լսելով տեղը վճարովի է, երևի շատերն են առնչվել գիտեն, դա հնարավոր չի եւ մեծ գումարներ է անհրաժեշտ, որ այնտեղ տեսանկարանում անել, լսելով այս պատճառաբանությունը Արադ Հարվերդյանը ասեց. «Էլ որտեղ եք ուզում»։ Այսպիսի ազգանվեր, հայրենասեր մարդու կեցվածք էր եւ դա ողջևորում է, որ քո արած գործը իմաստավորվում է եւ ազդում է հայերի համար նշանակություն ունեցող մի բան է ստացվում, այսպես ասեմ։ Ֆորմատը վիրտուալ համերգ էր, թե հանդիսատես կար։ Չէ, հանդիսատես չկար, ուղղակի տեսանյութ նկարեցինք հատուկ այնպիսի վայրում, որ երևա, որ մենք այսպիսի հին պատմամշակութային արժեք ունենք եւ մենք մեր հողում ենք դա անում։ Սա մեր տարածքներն են եղել վաղուց ի վեր։ Դա էր նպատակը ամբողջ։ Եթե թույլ կտաք մի քիչ հետ գնանք, հա, ես ներողություն եմ խնդրում, ինչպես որ դուք նշեցիք, եթե ուզում եք կարող եմ ավելի մանրամասն բացատրել, թե ինչու իրենք չեն կարող անել այն ինչ որ դուք եք հիմա արել, առհասարակ նրանք սիրում են կրկնօրինակել եւ մաքսիմալ անել այն ինչ որ անում ենք մենք եւ դա կցել իրենց հաշվին։ Ավելի մանրամասն ըստ ձեզ ես գիտեմ անկեղծ ձեր պատասխանը թե ինչ եք դուք ասելու, բայց համոզված եմ մեր հերոստատուներից շատերին էլ հետաքրքիր թե իրենց մտածողությունը մոնոտիկ է։ Իրենք որ 3 դուդուկարով հավաքվեն, բազմազանություն չեն կարող նվագել։ Դա է ամբողջ գաղափարը։ Իրենք նույնիսկ մենք նվագախմբում ունենք նվագարաններ, որոնք դեռ չեն հասցրել գողանալ, դա փոքր բամբիրի մասին է խոսքը եւ մեծ բամբիրի մասին։ Իդեպ ասեմ, մի նվագարան ունենք միայն եվրոպական նվագախմբում, դա կոնտրաբասն է, դրա փոխարեն պիտի լիներ անպայման բասբամբիր։ Դեռ 1905 թվականին Վարդանպունին արդեն պատրաստել էր այդ բոլոր նվագարանները։ Հնարավորության դեպքում անպայման մենք դա նույնպես կփոխենք, քանի որ դժվարություններ կան նվագարանը պատրաստելու հետ կապված, դրա համար առայժմ գործածում ենք կոնտրաբաս, բայց դրա փոխարեն կարող է լինել բասբամբիր։ Սա այն նվագարաններն են, որը աշխարհում ոչ մեկը չունի դեռ։ Տեսանյութում երևում է։ Անի տպավորությունների ու զգացողությունների մասին էլ խոսենք։ Զգացողությունները շատ հետաքրքիր էին, քանի որ առաջին անգամ կատարում էինք սիմֆոնիկ ստեղծագործություն ժողովրդական նվագարաններով։ Առաջին անգամ ուղղեմ, առաջին անգամ գերմանական սիմֆոնիկ
եւ ստեղծագործություն։ Հայկական Խարամ Խաչատուրյան բազմիցս նվագել եմ։ Բեթհովենի մասին է խոսքը, այսինքն համաշխարհային ճանաչում ունեցող մի ստեղծագործություն։ Իհարկե պատասխանատվությունը անչափ մեծ էր եւ պետք էր պատվով դուրս գալ։ Զգացողությունները բավականին հետաքրքիր էին։ Լսում էինք տարբեր կատարումներ, մեկնաբանություններ եւ փորձում էինք հնարավորինս ներկայացնել բնականորեն։ Չնայած տեսնում ենք, որ կլսի մեր հանդիսատեսը, հեռուստադիտողը, որ կրում է անպայման հայկական հետքը եւ պրեմիերան եղավ YouTube-յան տեսահոլովակի տեսքով, ինչպես կտեսնենք։ Սա եղավ, որպեսզի ավելի ամբողջական լինի ներկայացումը։ Եթե լիներ որևէ համերգասրահում, գուցե այդպիսի մեծ տպավորություն չկարողանար գործել, չեմ կարող ասել, սակայն ավելի ամփոփ ներկայացման համար եղավ տեսահոլովակի տեսքով պրեմիերան։ Բայց կարող է հետագայում միտք լինի արդեն։ Եթե դա օգուտ է տալու մեր մեր ազգի ճանաչողության գործում, իհարկե անպայման կանրադառնանք, բայց նվագախմբի բուն գործունեությունը նրա համար է, որ մոխիրներից, ավերակներից բեղել, հանել ազգային այն ստեղծագործությունները, որոնք դեռ չեն դիպչել, չեն կատարվել եւ փոխանցել հաջորդ սերունդներին։ Սա է մեր բուն նպատակը։ Իհարկե սա կարելի է դիտել որպես կոմերցիոն քայլ նվագախմբի հեղինակությունը բարձրացնելու համար։ Միգուցե թող այդպես գնահատվի, բայց ամենաառաջին հերթին մեր նպատակն է ամբողջ աշխարհին ցույց տալ, որ այս նվագարանները մերն են, հայկական են։ Իսկ արձագանքները ինչպիսին են։ Արձագանքներ տարբեր երկրներից մենք պրոդյուսեր ունենք Կանադայում է ապրում եւ անընդհատ ինձ ուղարկում է ամեն օր մի երկրից, ասում եմ արգենտիներեն, լատիներեն չգիտեմ, խնդրում եմ թարգմանես եւ հասկանանք ինչ են ասում եւ անընդհատ պատասխաններ են ուզում, զարմանում են թե ոնց է, ինչ բարձրակարգ ստուդիայում է ձայնագրվել, բայց դա մեր փորձատեղում ձայնագրել ենք մեր համեստ միջոցներով, բայց պարզվում է բավականին որակ է ստացվել եւ հետաքրքրում է թե ոնց ենք ձայնագրել եւ զարմանալին նա է, որ առաջին անգամ սիմֆոնիկ որևէ նվագախումբ չեք գտնի, որ անգիր կատարեն ստեղծագործություն։ Մեր երաժիշտները անգիր են կատարում ստեղծագործությունը։ Նաև առանց դիրիժորի։ Եվ առանց դիրիժորի, սա հազվագյուտ բան է, սիմֆոնիկ առանց նոտաների, բոլորը անգիր են արել եւ հիշում են միլիվարկյաններով հիշում են, թե ոնց հաջորդ մուտքը պիտի միասին անեն։ Երաժիշտներ, որոնք կատարել են այս ստեղծագործությունը, իրենք նույնիսկ կարող է չհավատան, որ սա այսպես առանց դիրիժորի, ես թեթև շարժումներով թար եմ նվագում եւ թարի թեթև շարժումներով հասկանում են նվագախումբը կես ժեստից արդեն հասկանում են մուտքերը եւ հավասար նվագում ենք բոլորս այսպես։ Մի քիչ զարմանալի է, բայց ասեմ, որ ժողնվագարաններով տիրապետող երաժիշտները ֆայմը լավ զարգացած է։ Մի քիչ էս կրկին հետ գնանք, դուք նշեցիք, որ մոխիրներից կան ստեղծագործություններ, որոնք պետք է հանել եւ պետք է ուշադրության կենտրոնում լինեն, այլ հետաքրքիրը կա 2022-ի համար նախատեսված sense ցանկ ասենք, հա, ստեղծագործությունների, որոնք այս ֆորմատով կրկին կներկայացվեն։ Պրոյեկտ կա, որ դա իմ լավ ընկերն է, չգիտեմ, անունը ասեմ թե չէ, կանենք հետո անունը կիմանաք, ձեր ստուդիայում ինքը աշխատում է։ Մենք մտածում էինք Արևմտյան Հայաստանի երաժշտությունը բազմաձայնել եւ այն ստեղծագործությունները այսօր մեր առօրյայում չեն հնչում։ Կարծես անջրպետ է, եթե իրենք ապրել են ներկայիս Թուրքիայի սահմաններում, ուրեմն պետք չէ իրենց ստեղծագործությունները կատարել եւ այս անջրպետը կոտրելու համար մենք որոշել ենք այդ պրոյեկտը միասին կատարել։ Պողոսի մասին է խոսքը եւ Ահա, ես անդադ մտածում էի ում մասին է խոսքը։ Հա, Պողոսի հետ այդպեսի բան ենք մտածել, զգացի որ մտքերի մեջ եք դրան ասեցի Ես հարցնելու եմ անպայման առանց հարցի չէր լինի։ Այնչա դետալներ ներողություն եմ խնդրում, երաժիշտների կյանքում առասարակ ջուրը ինչ տեղ է զբաղեցնում։ Ջուր։ Այո։ Բավականին զգալի, անպայմանորեն առավոտյան, օրվա ընթացքում կյանքի կենարար աղբյուրն է ջուրը, չի կարող փոքր տեղ զբաղեցնել։ Ես այսօր առավոտ 36 կում խմել եմ, մեծ կում։ Հա, տենց հաշվարկով անում եք։ Հա, ավելացնում եմ հերթով։
Իմ կարծիքով մեր հեռուստահայտողներն էլ հետևեն խորհրդին եւ ես առաջարկում եմ ձեզ մեր գործընկերոջ կողմից անի պրոդուկտի կողմից ներկայացվող ես այսպես եմ ասում համեղ ջուր, չգիտեմ դուք համաձայն կլինեք ինձ հետ, որ ջուրը կարող է լինել համեղ թե ոչ, ձեզ կհյուրասիրեմ սա, իմ կարծիքով դուք եք համոզվեք դրանում, դա Վիվյան ջուրն է եւ իհարկե անի պրոդուկտի կողմից ներկայացվող ամենահամեղ գազավորված ըմպելիքները ջուսինատ լայն տեսականին, նոր տարաներով, համեղ համը մնացել է շատ կարևորը նույնն է եւ ամենալավը։ Ձեզ ջուր թե գազավորված ըմպելիք։ Ջուր, շատ լավ։ Միջ կայանը կհյուրասիրի, ես հարցնեմ նաև կանոնի մասին, ինքը շատ աղջկական, շատ սենց հեզ, շատ սիրուն գործիք է, ինձ հետաքրքիր է մեր երկրում ինչ-որ առաջընթաց կա այս գործիքի հետ կապված ավելի մեծ պրոյեկտներ, չգիտեմ, առանձին։ Կանոնը, ինչպես ասեցի, աղջկական նուրբ նվագարան է, սակայն ի զարմանս հավանաբար շատերի կանոնը երկար տարիներ շարունակ, դարեր շարունակ եղել է տղամարդկանց նվագարան։ Եվ Անժելա Աթաբեկյանի շնորհիվ այն փոխեց իր ուղղությունը եւ ավելի շատ դարձավ կանացի նվագարան։ Ինքս ավելի շատ գերադասում եմ տեսնել աղջիկների կանանց կատարմամբ նվագարանը, քանի որ իր քնքշությամբ տարբերվում է։ Եվ կանոնը ապրում է մեծ զարգացում, սկսած Խաչատուր Ավետիսյանից, նշեմ ըստ Անժելա Աթաբեկյանի տված տեղեկության, որ կանոն նվագարանը ենթարկվել է փոփոխությունների, մեծ փոփոխության 1930-ական թվականներին Արշավիր Ֆերջուլյանի ձեռամբ եւ Հովանես Օգանեզաշվիլու ղեկավարությամբ։ Կանոնի վրա տեխնիկական փոփոխություններ են տեղի ունեցել, որոնցով հստակ մեր հայկական կանոնը առանձնացվել է արևելյան համարևելյան երևույթ նվագարանից, կանոնից եւ հետագայում փոփոխություն է կատարվել նաեւ դրվածքի առումով։ Դա արդեն Անժելա Աթաբեկյանի կատարած աշխատանքն է, որ արևելքում այսպիսի նվագելաձևը փոխարինվել է այսպիսի նվագելաձևով, այսինքն դրվածքի հստակ փոփոխություն է, այսպիսով կանոնը դարձել է արդեն տիպիկ հայկական, առանձնացել է այսպիսով։ Դուք քանի տարեկանից եք զբաղվում եւ ինչպես որոշեցիք։ Ես բավականին ուշ եմ զբաղվել երաժշտությամբ, 11-12 տարեկանից սկսած Անուշավան Տեր-Ղևոնդյանի անվան երաժշտական։ Այսինքն դա արդեն ուշ է։ Այո, դա արդեն ուշ է համարվում, սովորաբար ավելի վաղ տարիքից են սկսում զբաղվել։ Հետագայում սովորել եմ Առնո Բաբաջանյանի անվան պետերաժշտամանկավարժական քոլեջում, Շուշանիկ Սաղաթելյանի դասարանում, հրաշալի կանոնահար, նորարար եւ կոնսերվատորիայում արդեն բակալավրում եւ մագիստրատուրայում պրոֆեսոր Ծովինար Հովանեսյանի դասարանում, ինչը մեծ պատիվ է ինձ համար։ Հենց այս նորարարություններն էլ, որ կատարվում են կանոնի կատարողական արվեստում, մեծապես կապված են նաև Ծովինար Հովանեսյանի անվան հետ, ով ստեղծել է հսկայական գրականություն, դարձել է Խաչատուր Ավետիսյանի թողած մեծ ժառանգության շարունակողը եւ փոխանցում է դա սերունդներին, ինչպես պարոն Ոսկանյանն է ասում, դուք շարունակ տարածվում եք, դուք շարունակ շատանում եք եւ ավելի տարածում մեր ազգային նվագարանը, երաժշտությունը։ Մենք Տիկին Ծովինային բազմիցս հյուրընկալել ենք, շատ լավ ծանոթ ենք, իսկապես նրա ավանդը այս գործում շատ մեծ է։ Այս պահին ես առաջարկում եմ խոսենք Նարեկացի նվագախմբի վայրեջքների, այդ հաղթանակների ձեռբերումների եւ առասարակ արդյոք ստացվեց նրանց մոտ ամփոփել տարին այնպես ինչպես որ պլանավորում էին, բայց դա իհարկե կիմանանք կարճատև դադարից հետո գովաստ մեր եթերում կվերադառնանք եւ կշարունակենք։ Առաջին ծրագիրը շարունակում է եւս մեկ անգամ ողջունում ենք մեր հեռուստահայտողներին եւ կարգին ողջունում մեր հյուրերին եւ այս պահին ես կուզեմ մենք խոսենք նախ եւ առաջ 2021 թվականի Նարեկացի նվագախմբի վայրեջքների եւ վերելքների մասին եւ առասարակ ստացվեց ամփոփել տարին ձեր համար այնպես ինչպես որ հենց պլանավորել եք հենց տարվա սկզբից։ Ցավոք վայրեջքներ եղան նվագախմբի կազմի առումով, քանի որ նվագախումբը պետական չի, պետական նվագախմբերից հրավիրում են մեր երաժիշտներին եւ այսպես բառով ասեմ գողանում են մեր երաժիշտներին հրաբուրելով բնականաբար աշխատավարձով, մեր մոտ աշխատավարձով չեն աշխատում երաժիշտները։ Մի կողմից ուրախ եմ, որ աշխատավարձով չեն, բայց շատ կուզենայի, որ նաեւ աշխատավարձ լիներ։ Ասեմ ինչի աշխատավարձով լավ չի աշխատելը։ Երբ որ դուք լինեք երաժիշտ եւ հետևեք աշխատանքային գործունեություններին պետական նվագախմբերի, պարտականություն են կատարում աշխատավարձ ստանալուց հետո։
Մեր մոտ այդպես չի։ Մեր մոտ պարտականություն չեն կատարում, դրա համար ցանկացած տեղից, եթե հրավերել ունենամ, ես Նարեկացի նվագախումբը չեմ թողնում, որովհետև արդեն փորձի ժամանակ գերագույն հաճույք է ստանում, եւ որ երաժիշտները հաճույքով են նվագում, պարտականություն չեն կատարում, չեն սպասում, որ վարկյանը վերջանա, հայտնվեն արդեն դրսի դռան մոտ։ Սա առավելությունն է, բայց նաև քանի որ երաժիշտները արդեն տարիք են արել եւ արդեն ընտանիքներ են կազմավորում նվագախմբում եւ իրենց անհրաժեշտ է ապրել, բնականաբար խանգարում է աշխատավարձ չունենալու հանգամանքը եւ դրա համար վայրեջքը կայանում է նրանում, որ նվագախմբից երաժիշտներ են դուրս գալիս եւ սա կոտրում է նվագախմբի աշխատանքային գործունեության թափը։ Ես հասկանում եմ բոլորին եւ այդ առումով չեմ մեղադրում։ Սակայն սրա զուգահեռ իմ անձնական ժամանակի հաշվին ես նոր երաժիշտներ հրավիրելով անձամբ մեր տանը աշխատում, պարապում եմ եւ իրենց փորձում եմ հասցնել այն արագությանը, որով գնում է նվագախումբը։ Այսինքն, եթե նոր երաժիշտը չգիտի ինչ կանոններով ենք աշխատում մենք, ինք անպայման կարճելու է եւ խանգարի նվագախմբի առաջընթացին։ Դրա համար ես անհատական ամբողջ շաբաթվա մեջ նոր հրավիրված երաժիշտների հետ անհատական պարապմունքներ եմ անցկացնում, որ փորձի ժամանակ իմացող երաժիշտը չնեղվի չիմացող երաժիշտի պատճառով։ Իսկ ծրագրեր մենք բազում ծրագրեր ենք իրականացնում, ասեմ նույնիսկ կոവിഡ്ի ժամանակ, երբ որ հայտարարվեց եւ ոչ մեկը տանից դուրս չէր գալիս, Հայաստանում առաջին տեսանյութը մենք էինք կատարել, որ Գրիգոր Նարեկացու հավիկն էինք կատարել, տանից բոլորը վիդեոներով նկարել էին, ես տանը դրանք բոլորը մոնտաժել էի, նույնիսկ պետական կոլեկտիվներից մեկի ղեկավարը ասել էր մի հատ իմացեք, տեսեք Նարեկացին, այդ ոնց են փորձանում, գիտես թե փորձ են կարել, չգիտեր որ հատ նկարը ուղարկել էին, ասում էին այդ ոնց են փորձանում, մենք էլ այդպես այդ ծրագիրը իմանանք, այդ ծրագրով փորձանենք, բայց latency խնդիր կա ուշացման, այսինքն ինտերնետների արագության եւ հնարավոր չէ բոլորը տանից նստեն միաժամանակ նվագեն։ Մենք երբեք տեղում չենք կանգնել եւ անընդհատ աշխատում է նվագախումբը, տարբեր մտահղացումներ ենք անում եւ անում ենք այնպիսի բաներ, որ նախկինում որևէ ժողովրդիկների նվագախումբ չի արել։ Սա մեր նշանակետն է, անել այնպիսի բաներ, որ չի արվել եւ հետաքրքրությունը դրանում կայանա։ Տարիքային շեմ կա նվագախմբի համար։ Չկա տարիքային շեմ, բայց երիտասարդներ են, այսինքն մինչև 20-31 տարեկան էլ ունենք նվագախմբում, երիտասարդ էլ ունենք, 18 տարեկան, 17 տարեկան ունենք նվագախմբում։ Դե եթե երաժիշտը դուրս է գալիս, ման են գալիս այնպիսի երաժիշտ, որ տաղանդ ունենա, շնորհը համապատասխանի երաժիշտ համարվելու Նարեկացի նվագախմբի, դրա համար այլևս չենք նայում տարիքային այդ սահմանազատմանը, էլի։ Այս բան ես ուզում եի հասկանալ, ինչու երաժիշտի կարիք ունեք, թե չէ, համոզված եմ մեր հեռուստատիտողների շատերը այս բանը դիտում են եւ միգուցե ցանկություն կունենան ներգրավելու, բայց կոնկրետ որ երաժիշտի կարիք ունեք այսօր։ Այս բանը չունի նվագախումբը երաժիշտի կարիք, մենք մի երաժիշտ ունենք, որը մեկնել է 6 տուդուկար պիտի լինի նվագախմբում, մի տուդուկարը մեկնել է Ռուսաստան։ Ես անհամբեր սպասում եմ, որ ինքը իր աշխատանքները վերջացնի, եթե չլինի նոր, մեկ տուդուկարի հարցը հեշտ է, տուդուկարներ շատ ունենք։ Նոր կհրավիրեմ նոր տուդուկարը, թե չէ այս բանին կարիք չունենք որևէ երաժիշտի։ Թառահարի ունենք, ճիշտն ասած, բայց թառահար ես գիտեմ բոլոր թառահարներին, ովքեր որ բոլորն էլ զբաղված են, այո, չկա թառահար։ Ցավոք սրտի Կարմիր կրկից էլ է դուրս եկել մեր մոտ թառնվակարանը։ Կոնսերվատորիայում պատկերացնում եք թառի դարսարանում ուսանող չկա։ Ես երկու անգամ քաղաքային ժյուրի եմ եղել Երևանի, երկրորդ անգամ մեկ թառիստ մասնակցեց, բայց շատ համեստ ուժերով։ Սա իրոք ասում եմ ողբերգության պես մի բան է, սպիտակ եղերն եմ համարում, որովհետև նվագարանը մերն է եղել եւ մենք ենք լավագույն կատարողները համարվել այս նվագարանի, այսօր ցավոք սրտի չունենք երաժիշտ, թառ նվագող չունենք, որ մոտ մի
չգիտեմ, չեմ էլ ուզում նշել, քանի տասնյակ տարիներ հետո մենք ընդհանրապես չենք ունենալու։ Հա, գիտեք, որոշ ժամանակահատված ուրեմն թար նվագարանը, թար եւ քամանչա նվագարանները հայտարարեցին միայն երաժշտական դպրոցներում անվճար։ Այս հունվարից վճարով են դարձել, այսինքն գործը գնում է նրան, որ իսպար վերանա։ Բայց երբ անվճար էին ինչ որ Գոնե կար հոսքը, հա։ Փոքր շարժում եղավ, բայց հետոն են փակում։ Գիտեք, կոնսերվատորիայում այսօր միայն ջութակի համար 8 տեղ կա անվճար, բոլոր ժող նվագարանների համար 1 տեղ անվճար։ Արդեն դուք մտածեք ինչի է այդպես, ես չեմ որոշում, ես դա գիտեմ, ամեն տարի ընդունելությանը ես ուզում եմ մնալ, նույնիսկ սա պետք չէ կապել, պետք չէ քաղաքականացնել, ես 87 թվականին եմ ընդունվել կոնսերվատորիա, այն ժամանակ ուրեմն հստակ եմ հիշում թվերը, պետական իջեցված տեղերը ուրեմն 60 տեղ ջութակի համար էր, 40 տեղ դաշնամուրի եւ կրկին 1 տեղ թառի համար։ Մենք 4 թառահարով էինք ընդունվում կոնսերվատորիա եւ 8 քննություն էր մեր ժամանակ ընդունվելու համար։ Ես ոչ թե նրա համար ընդունվեցի այդ ժամանակ, որ ավելի լավ թառ էի նվագում, այլ նրա համար, որ մնացած հաջորդ 7 քննությունները ես բարձր ստացա։ Եվ 3 թառահար թողեցին թառը եւ սկսեցին ուրիշ բանով զբաղվել։ Մեկը ծաղկավաճառ դարձավ, մեկը այսպիսի, սա եղել 87 թվականին, դեռ շարժում չի եղել, ազատագրական շարժումը չէր էլ սկսվել։ Դա տենդենց է, ինձ թվում է երևի ուժերը արմատախիլ են անում, ազգից կտրում են, որ հեշտությամբ թողնեն հայրենիքը գնան այստեղից։ Ծանր թեմայի անդրադարձանք, ներողություն եմ խնդրում տոնական տրամադրությունը փչացնելու համար, բայց սա իրողություն է։ Մենք բոլոր թեմաներից խոսում ենք առաջին ծրագրում։ Կանոնը այս առումով մի քիչ ապահովագրված է, չէ՞։ Այո, կարող եմ վստահաբար ասել, քանի որ հիմա կանոնի նկատմամբ ուշադրությունը շատ մեծ է, եւ շատ են երեխաները նախապատվություն տալիս, սիրում են, շատ են տեսնում, գուցե նաեւ դրանով է պայմանավորված, շատ բազմաժանր է կանոնի երկացանկը այսօր, այսինքն նվագում են եւ ջազ, եւ բլյուզ, ռոք էնդ ռոլ, նվագում են բազմապիսի ստեղծագործություններ։ Եվ դրանով պայմանավորված կանոնը շատ ավելի գրավիչ է դառնում եւ սիրելի շատ շատերի համար։ Խոսեցինք զարգացման ուղիների մասին, ընկեր Արտեմը հաճախ է նշում, որ նվագախմբի զարգացումը նման է այգի խնամելուն։ Այսինքն չես կարող միանգամից տնկին դնել եւ հաջորդ տարի տեսնել բերք, դա տևական աշխատանք է։ Սա ես կարող եմ ասել նաեւ ընդհանուր առմամբ վերցված արվեստի բնագավառի մասին, արվեստի մասին, սակայն մեր նվագախմբի կամ առհասարակ նվագախմբի գործունեությունը ես հենց մի ծառի եմ շատ նմանեցնում, երբ որ ծառը իր զարգացումն է ունենում բնականon, հետագայում արդեն բողբոջներ է ունենում, հետո բողբոջների թերթիկները աստիճանաբար թափվում են եւ արդեն գալիս է բերքի ժամանակը։ Բնականաբար ոչ բոլոր բողբոջներն են դառնում բերք։ Այսինքն ժամանակի ընթացքում փոփոխությունների պետք է ենթարկվի, քանի որ երիտասարդներ են կազմում, ինչպես ընկեր Արտեմը նշեց, եւ պետք է ունենա իր աստիճանական զարգացումն ու հետագա ընթացքը։ Կայուն մի երևույթ չէ, այսինքն անընդհատ զարգացում պետք է ունենա։ Եղել են երաժիշտներ, որոնք հենց դրա պատճառով են դուրս եկել նվագախմբից, որ հաջորդ տարի բերքը չի տվել։ Բայց պիտի 7 տարի սպասես, չէ, նորմալ ծառը բերք տալու համար, պիտի 7 տարի խնամես ծառը։ Մարդիկ անհամբերությամբ միշտ են աչքի ընկնում։ Մեր եթերաժամը մոտենում է իր ավարտին, վերջում ձեր բարեմաղթանքը 22 թվականին մեր հեռուստադիտողներին, երաժշտասեր մարդկանց, երաժիշտներին։ Մաղթում եմ, որ 22 թվականին մեր ժողովուրդը ավելի կապնումի ազգային երաժշտության հետ, քանի որ դա երբեք չի հոգնածնի։ Երբեք չեն կշտանա այդ երաժշտությունից, քանի որ շատ հաճախ չի լուսարձակվում, հեռարձակվում այդպիսի երաժշտություն, փորձեն համացանցից գտնել դրանք եւ անպայման կկապնվեն։ Երբեք չեն հոգնի այդ երաժշտությունները լսելուց, քանի որ դա մեր հոգու, մեր գենի արտահայտությունն է։
Իդեպ մենք մեր YouTube-յան ալիքում կարող ենք գտնել տարբեր այլ տեսահոլովակներ նույնպես, որոնք աստիճանաբար տեղադրվում են եւ նախորդ ունեցած խնդրեմ դա նշեք Նարեկացի օրքեստրա, այնտեղ կգտնեն մեր տարբեր տեսահոլովակները նախորդ համերգներից ունեցած, այս վերջերս նաեւ տեղադրեցինք ավելի շատ փորձային նկարահանում երանգի ստեղծագործության ընկեր Արտեմի ներկայացմամբ եւ այնտեղ կգտնեն տարբեր ազգային երաժշտության նմուշներ նույնպես։ Այնպես որ կսպասենք նրանց մեր YouTube-յան ալիքում, իսկ 2022 թվականը ցանկանում եմ որ լինի խաղաղության տարի եւ արարման տարի։ Շնորհակալ եմ շատ, ես համոզված եմ 2022-ը ձեր համար լինելու է շատ բերքարատ տարի, տա Աստված, որպեսզի դուք ունենաք քիչ վայրեջքներ, շատ ունենաք վերելքներ եւ թող ոչ մի երաժիշտ չլքի ձեր նվագախումբը եւ շնորհակալ ենք ձեզ, որովհետեւ դուք անում եք շատ կարեւոր գործ, դուք պաշտպանում եք մերը, ազգայինը։ Շնորհակալ ենք ձեզ, համոզված ենք կրկին 2022-ի ընթացքում շատ առիթներ կունենանք ձեզ հյուրընկալելու։ Մենք էլ ենք շնորհակալ։ Շնորհակալություն։ Հերոստադիտողներն էլ հորդոր են երևի թե որպեսզի եթե երեխան ունի երաժշտական լսողություն թառ գործիքով զբաղվի, թառահար դառնա, գոնե այս ասպարեզում մրցակցություն չկա, դա արդեն առավելություն է, կարծում եմ հեշտությամբ կարելի է առաջ գնալ։ Դասնեմ որ եթե նեղվում են դպրոցների առաջացած վճարից, ես ովքեր որ կուզենան պարաբել, ես անվճար կպարաբեմ իրենց հետ թառը։ Ահա, բացառիկ հնարավորություն, վերջ, ինձ թվում է ուրիշ գործիքի մասին մտածել պետք չէ։ Դե համոզված ենք գոնե, եթե ոչ շատերը, գոնե մի քանիսը համոզված ենք կդիմեն ձեզ։ Շնորհակալություն։ Այս պահին գովազդ մեր եթերում, այնուհետև վերադառնանք ու շարունակենք։